Միջազգային հանրությունն անկարող գտնվեց կանխելու Ադրբեջանի կողմից ուժի կիրառումը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ, որը հանգեցրեց հազարավոր զոհերի, վիրավորների եւ տեղահանման նոր ալիքի։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախարարական հանդիպման ժամանակ արձանագրել է Հայաստանի արտաքին գործերի նախարարը, ընդգծելով հանձնառությունների կատարման կարևորությունը։ Քննարկման թեման էր նոր կողմնորոշում բարեփոխված բազմակողմանիության համար։ Միրզոյանը փաստել է, Հայաստանը անմիջականորեն ականատես է եղել բազմակողմանիության հետընթացի հետևանքներին։ Այդ բազմակողմանիությունը պարզեցված եզրույթներով նա անվանել է փոխադարձ համաձայնության վրա հիմնված հանձնառություններին հասնելու եւ հետևելու կարողություն։ Բազմակողմանիության հետընթացը դրսևորվել է նաև անվտանգության խորհրդից մանդատ ստացած ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության իր պարտականությունները կատարելու անկարողությամբ։ Հակամարտող կողմերից մեկն ըստ էության արգելափակում է այս ձևաչափի գործունեությունը, ավելին միակողմանիորեն հայտարարում է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծված է ուժի կիրառման միջոցով, դրանովից խոչընդոտելով միջազգային միջնորդական ջանքերով հակամարտության հնարավոր կարգավորումը։ Միջազգային հանրության սահմանափակումը փաթեթակրկրության պայմաններում մեր տարածաշրջանում անվտանգության մարտահրավերները միայն ավելացան։ Հայաստանի ինքնիշխան տարածքները շարունակաբար ենթարկվում են հարձակումների։ Մեր երկրի արտաքին գործերի նախարարը հիշեցրել է, Ադրբեջանը շարունակում է օկուպացված պահել Հայաստանի ինքնիշխան տարածքները, ավելացնում է ռազմական հռետորաբանությունը, սպառնում մեր ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանը։ Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների ավարտից 2 տարի անց հայ ռազմագերիների հայրենադարձության խնդիրը մնում է չլուծված։ Դեկտեմբերի 12-ից էլ փակ է Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միակ ճանապարհը։ Ճակատագրի հեգնանքով է կարծես, որ ոչ միայն միջազգային մարդասիրական կազմակերպությունների, այլև այնտեղ բնակվողների մուտքն է արգելափակված։ Մինչև մենք այս քննարկումն ենք անցկացնում, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը զրկվել է ազատ տեղաշարժի իրավունքից։ Մայրերը բաժանված են երեխաներից, ամբուժելի հիվանդ մարդիկ չեն կարողանում բժշկական պարագաներ եւ օգնություն ստանալ։ Ավելին, ձմռան ցրտաշունչ պայմաններում Ադրբեջանը խափանել է Լեռնային Ղարաբաղի գազամատակարարումը։ Լեռնային Ղարաբաղը կանգնած է ընդհանուր հումանիտար ճգնաժամի անմիջական սպառնալիքի առջև եւ իրավիճակը չկարգավորվելու դեպքում կբերի աղետի, ասել է Արարատ Միրզոյանը։ Հավելել, նման պայմաններում Ադրբեջանի ղեկավարությունը պնդում է, թե իրենք պատրաստ են ապահովել հայերի իրավունքներն ու անվտանգության երաշխիքները, եւ որ ոչ մի միջազգային մեխանիզմ կամ ներկայություն չի պահանջվում։ Բայց ընդգծել է նախարարը, այն ինչ հիմա ունենք, ի ցույց է դնում, թե ինչպես են նրանք պատկերացնում այդ երաշխիքները։ Along with Azerbaijan's refusal to hold dialogue with Stepanakert, Stepanakert-ի հետ իրավունքների եւ անվտանգության շուրջ երկխոսությունից Ադրբեջանի հրաժարվելու հետ մեկտեղ, այս դիրքորոշումը վկայում է այն մասին, որ Բաքուն շարունակում է ցեղասպան քաղաքականություն վարել Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ։ Ադրբեջանի ղեկավարության գործողությունները, ռազմատենչ ռետորաբանությունը եւ առավելապաշտական մոտեցումը Միրզոյանը ներկայացրել է նաեւ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին երկկողմ հանդիպման ժամանակ։ Հայաստանի արտգործնախարարն ընդգծել է ստեղծված իրավիճակի վերաբերյալ միջազգային հանրության հասցեական արձագանքի անհրաժեշտությունը։ Արարատ Միրզոյանը փաստել է, որ Ադրբեջանի այս քաղաքականությունը խաթարում է հարավային Կովկասում կայունությունը եւ անվտանգությունը։ Միաժամանակ վերահաստատել է տարածաշրջանում կայունության եւ խաղաղության հաստատման ուղղված Հայաստանի հանձնառությունը։ Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտման ենթարկելու Ադրբեջանի շարունակական քաղաքականության անթույլատրելիությունը Միրզոյանը ընդգծել է նաեւ Հնդկաստանի գործընկերոջ Սուբրամանյամ Ջայշանկարի հետ հանդիպմանը։ Աննա Զախարյան, Լուրեր։